cât e taca, e ne... Samana, moticația la Giosez, hehtuața, e de covid, mi-ad, e vas mea chianchi ce ana parca, în a gapa gang, mi ce ana para. Ամբողջ գյուղով ծանր շրջափակման մեջ ենք դառնանում են ներքին հանդի բնակիչ Գագիկ Վարդանյանը։ Սյունիքի մարզի այս փոքրիկ գյուղը սահմանային դարձավ 44-օրյա պատերազմից հետո։ 2022-ի հարձակման ժամանակ էլ ադրբեջանցիները գրավեցին գյուղի բարձունքները։ Մարդիկ քնում, արթնանում են զինված ադրբեջանցիների աչքի առաջ։ Մեկ ամիս առաջ այստեղ հայկական կողմը 4 զոհ ունեցավ ադրբեջանցիների կրակոցներից։ Շատ մոտ Անզեն աչքով տեսնում ենք, մի քիչ քայլեկեն կողմ տեսնելու ենք անզեն աչքով։ Իրանք մեզ, մենք իրանց, շատ տեղերից մենք չենք տեսնում իրանց, բայց իրանք մեզ տեսնում են։ Անասնապահությամբ ու հողագործությամբ զբաղվող գյուղացիները հիմա դատարկա ձեռն են մնացել։ Գյուղի դաշտերում, որ ժամանակին ցորեն ու գարի էին ցանում, հիմա խրամատա։ Ինչա խրամատա։ Կամ խրամատա, կամ պոստա։ Ուրիշ բան չկա։ Իմ բարելա հողի վերա կաղնորդը, են տան ամեր հողի հողը ատում է, դե, ներսնել են դե կաղնորդ, պահոտ ու կարիս կինիս, հենը իմ հանգստրանի քարի վերա կաղնորդ։ Ադրբեջանի հսկողության տակ են նաև ներքին հանդի գերեզմանները։ Մարդիկ զրկված են հարազատների շիրիմներին այցելելու հնարավորությունից։ Գյուղի նոր հանգուցյալներն արդեն նոր հասցե ունեն։ Չեն թողնում գոնե, հենա մի այդքան օրը մի մարդ մահացավ, գետի մոտ թաղած, գետ վախենում ու տանում հանգստարան, թուրքեն են դը կաղնած, մի հուշարդանում ու կաղնած։ Ժամանակին անասնապահությամբ զբաղվող բնակիչները հիմա դրա հնարավորությունը չունեն։ Ռադիկ Բաղդասարյանի և նրա համագյուղացիների կովերը արոտ են գնացել, անվերադարձ անցել սահմանը կամ պայթել ականների վրա։ Ներքին հանդում հիմա հաշված անասուններ են մնացել, որոնք արածելու են գնում վերադառնում խիստ հսկողության ներքո։ Ոնց կա պայմանները, պայմանները չես տեսնում, թուրքերը հեսա էստե դրոշները սաղ տնգած են, դե գնա պայմաններում ինչ պիտի անես, հələ փարկաստո ասենք մեկին որ խփեն գյուղում, շո, սաղ թողնել են գնան, հələ որ այդքան բան թույլ չի ստացվել, չեն արել։ Ադրբեջանցիների հսկողության տակ են հայտնվել նաև ներքին հանդի խմելու ջրի փականները։ Տանձորակներից հիմա Բասուտագետի ջրերն են հոսում։ 22-ի սեպտեմբերից գյուղացիները պաշտոնյաներից միայն խոստումներ են լսել։ Համենը ջուրետ ծեցված թեմա է։ Թուրքը նստել է ակունքում, ջուրը կծել ենք, գետի ջուրն ենք խմում, հայր ոք եկել, ասել հարցեր գնացել են, հետա, խմել ջուր, գետի ջուրն է, մեկ էլ աղպիս գնում ենք, ամաները լսում, բերում խմում ես ամա։ Անվտանգություն, խմելու ջուր, աշխատանք, Ռադիկ Բաղդասարյանն ասում է, ներքին հանդը ոտքի հանելու համար սրանք են պետք, բայց եթե գոնե սահմանային միջադեպեր չլինեն, գուցե գնացածները որոշեն հետ վերադառնալ։ Նայ, ես քանվա նեց միջև քանի մետր այկաց, մի հայուր քանի մետր մարդ ես տեսել է։ Են է, եթե կատուները մրջոց չլն է, հսկի դուրս էլ չէ գալ։ Մարդ չկա, մացակ, դատարկությունը, սաղ թոշակարոշը, ով, մերնի դուրը պագում է։ Ինձ ամա հերացան, կարլու է դեղից սերգամ, մի տասրոքու բարև եմ, ոչ լանդիկյան կոլողսկաշ, Գյուղում Եվրամիության դիտորդներին երբևէ չեն տեսել, չեն տեսել նաև, որ նրանք փորձեն գյուղ մտնել։ Երեք կողմից ադրբեջանական դիրքերով շրջապատված գյուղի մուտքի մոտ դեռ 20 թվականից ռուսական հենակետ է տեղադրված։ Ռուսները կամ եղած կամ չեղած, այն դա վերենգած ու ինքը 20 թվից այս կողմ ռուսները ստեղ են ու միշտ է դեպքեր եղել է եւ միշտ ռուսների աչքի առաջ։ Անցած ամսվա արյունալի միջադեպից հետո Հայաստանի իշխանությունները սկսեցին հրապարակավ դժգոհել ներքին հանդում իրենց իսկ կառավարման օրոք տեղակայված ռուս սահմանապահներից։ Վարչապետ Փաշինյանը խորհրդարանի ամբիոնից հայտարարեց, ներքին հանդում ռուս սահմանապահների ներկայության մանդատ կամ պայմանագիր չկա։ Անվտանգության խորհրդի քարտուղարն էլ բաց տեքստով ասաց. Ռուսաստանը չի կարողացել կանխել միջադեպը։ Պնդեց նաև, թե հասցեագրելու են խնդիրը, բայց թե ինչպես, շաբաթներ անցել պարզ չէ։ Հստակ է մեկ բան, Եվրամիության դիտորդները դեռ ներքին հանդում պարեկություն չեն արել, ռուսներն էլ իրենց տեղում են։